Ընկերներ ջան, բարի օր։ Ձեզ հետ է ձեր սիրելի խորհրդատուն և այսօր նկարում եմ համարյա թե շփթեփ unboxing, երևի թե այս տարվա վերջին իմ գնումներն եմ ձեզ ցույց տալիս, բայց ասեմ, որ երկու անգամ արդեն պատվերներ ստացել եմ, բայց ձեզ համար չեմ նկարել ժամանակի սղության պատճառով և այստեղ մնացել է այն, ինչ մնացել է, ինչը իմն է և ինչը պիտի նվիրեմ, մնացած ինչ որ պատվերը հասցրել եմ տերերին։ Ինչևէ, անցնենք առաջ և եկեք ինչ անեմ, եկեք ձեզ արագ ցույց տամ ինչ եմ գնել և վազեմ գործերիս։ Գիտեք, որ կտրոններ ենք հավաքում, ունեմ անթիվ անհամար կտրոններ զեղչի, որոնք հունիսի 5-ից հետո եմ հունիսի, որոնք օգտագործելու ենք հունվարի 5-ից հետո։ Հունվարի 5-ից հետո մեր թիվ 1 կատալոգի ընթացքում ենք օգտագործելու։ Իմ կտրոնների մեծագույն մասը կնվիրեմ, քանի որ շատ-շատ է։ Հիմնականում այստեղ ինչը որ մնացել է իմ պատվերներն է։ Եկեք այսպես արագ ցույց տամ։ Վերցրել եմ լվացքի փոշի, բնականաբար։ Վերցրել եմ Greenly շարքից հեղուկը, որը 0+ է, կոնցենտրացված է։ Ձեզ համար ուզում եմ կոդը նկարել։ 3893 է կոդը, ցիտրուսային բույրերով է, օ, մեջը նաև, ինչ են ասում, դաղձ, նանա, չգիտեմ ոնց է կոչվում, փաստորեն դրա համար ինձ հոտը դուր չէր գալիս, այդ հոտը չեմ սիրում ու չէի էլ տեսել, ինձ թվացել էր միայն ցիտրուսային հոտեր են իր մեջ։ Օ, ուր է այն բանը։ Տեսեք, հա, տեսա այս գնոմիկին, հիշեցի, որ պատվիրել էի նաև այսպիսի գնոմիկ, որը պատվով ծառայեց մեր միջոցառման ժամանակ և կնստի նաև մեր տոնածառի տակ, որը պատրաստվում ենք, եթե հասցնենք այսօր նոր տեղադրենք։ Եվ անցնելով առաջ, ուրեմն վերցրել եմ այսպիսի գել, որը հասցրել եմ օգտագործել, ինչպես երևում է, շատ հավանել եմ, մուգ շորերի համար է նախատեսված, շատ-շատ վաղուց է վերցրել, արդեն չէի հիշում ինչ տպավորություններ ունեի, բայց 3841 է կոդը, ինքը մուգ շորերի համար իդեալական է, ուղղակի ջինսեր, էլի մուգ շորեր, ինքը վերականգնում է այդ գույնը և չի թողնում, որպեսզի գույնը կորի։ Դե մեր ավանդական հայկականը, այստեղ վերցրել եմ նաև էլի Greenly շարքից կոնցենտրացված կոնդիցիոներ լվացքի համար, որը անուշ, անուշ վարդի հոտ ունի, շատ-շատ սիրել եմ, էլի օգտագործել եմ, ինչպես հասկացաք, դրա համար այդպես վստահ պատմում եմ։ Սա պատվեր է, ցիտրուսային ցողաշիթ է ջրային հիմքով, արտիկուլը ասեմ, փոխված արտիկուլը 33333, լրիվ նույն հոտն է, երեխեք, վերաթողարկվել է շարքը։ Նրանք, ովքեր որ չէին նկատել, մանկական շարքից ունենք այսպիսի 3+ ումո շամպուն և գել լոգանքի համար, քանի որ իրանք առանց սուլֆատների են, աղջիկների համար որոշեցի սա վերցնել և այսպիսի գել էլի 3+, ի դեպ իմ շամպունը, որը դուրս եկավ արտադրությունից, վերջին մի հատիկն եմ հաջողացրել բռնել, հետո, չգիտեմ, պետքա փորձեմ նորերը, որոնք դեռ ուսումնասիրում եմ ու կարծես թե իր մեջ կա ինչ-որ կոմպոնենտ, որը ինձ դուր չի գալիս։ Տեսնենք, ավելի լուրջ կուսումնասիրեմ ու կասեմ ձեզ, դե կոդը չասեմ, քանի որ ինքը արդեն չկա, բայց ինքը առանց սուլֆատների տարբերակն է և ումո շարքից նաև այսպիսի գել для душа 1+, վերցրել եմ էքսպերտ շարքի այս շիճուկը, որը օգտագործում եմ, մեկ տուփ օգտագործել եմ բարեհաջող, ես էլ ինչպես տեսնում եք հասցրել եմ ահագին օգտագործել, քանի որ մեկ շաբաթից ավել էս պատվերը սպասում է, 12119 է կոդը, ըստ երևույթին դուրս է գալիս արտադրությունից, քանի որ 75% զեղչերի մեջ է հայտնվել, բայց շատ լավն է, չգիտեմ ինչն է պատճառը, որ հանում են, քանի որ շատ նորմալ գին ուներ և որակն էլ շատ լավն էր, չգիտեմ անկեղծ պատճառն ինչ է, գուցե վերաթողարկում է, գուցե մտածեցին, որ բավականին էժան է իր որակի համեմատ, մի խոսքով դեռ կտեսնենք ինչն է պատճառը, բայց դեռ 75% զեղչերի մեջ կա, կարող եք վերցնել։ Ինքը իր մեջ ունի հիալուրոնաթթու և 3%, հեսա ասեմ ձեզ, 3% հիալուրոնաթթու և ալոե։ Եվ ալոե ունի իր մեջ։ Սա ներկ է, այս պատվերը, միակ պատվերն է, որ չեմ հասցրել տալ։ Այստեղ ինչ ունենք, այստեղ արդեն նվերների համար վերցրած, սա մեր Be Royal շարքի աչքերի պատչերն են, սա նվեր եմ տալու, իմը վերջապես բացել եմ, արդեն օգտագործում եմ, ի դեպ շատ-շատ լավն է, եկեք արտիկուլն ասեմ, ու շատ լավ գնով է եկել, 12670 ու նվերի համար ուղղակի իդեալական է։ Մուրմուր շարքից ձեռքի կրեմ, Օմեգայի այսպես խառնում դրել, գիշեր ցերեկ և լվացվելու գել, էլի նվիրելու եմ, ոտքերի կրեմ, դե սրանցից անդադ պատվիրում եմ, չփչա թող ապրես, թող մնա, կնվիրեմ կամ չգիտեմ։ Եվ էլի շատ սիրուն ու լավ հարմար նվեր է նաև մեր Grand Prix շարքի երեք փուլից բաղկացած ձեռքերի խնամքի միջոցը, որի մեջ ներառում է քիմիական պիլինգ, խառն եմ դրել, սկրաբ և ձեռքերի կրեմ։ Շատ լավ շարք է, եկեք կոդերն ասեմ, 13,94 եւ բոնուս գնումների համար է տալիս, այնպես որ նվերի համար ուղղակի իդեալական է, 95 եւ 97 եւ 96 էլ էլի մյուս կրեմն է, 13,96 կոդով։ Էլի կարող եք վերցնել, ի դեպ ես նվերների համար տոպրակներ շատ ունեմ, բայց վերցրել եմ նաև այս տուփերից, սա արդեն հավաքած տարբերակն է, սրանք չհավաքած տարբերակներ են, որոնց մեջ փորձել եմ տեղավորել նվերները, էլ ինչ ցույց չտվեցի, սա էլ նվեր է, մանկական շարք է, Secret Santa-ի նվեր է սա, ճիշտն ասած, աղջիկա համար, ինչպես հասկանում եք, արտիկուլները, եթե կհետաքրքրի, կարող եմ արագ ասել, ինչ էլ մանր է գրած, սա արտիկուլն է, 56 775 սրա արտիկուլն է, սրանից աղջիկների համար էլ է վերցրել, 4840, սա եւ այս պալետկան, այսպիսի սիրունիկ, 58 47 արտիկուլով, ում ցույց չտվեցի, այնքան խառն եմ ցույց տալիս, այստեղ էլի իմ եւս մեկ ձեռքի կրեմ, որ այն նվերների փաթեթների մեջ կդնեմ եւս մեկ ձեռքի կրեմ, այս երկուսը պատվեր է, սա ինձ համար եմ վերցրել, եւ էլի փոքրիկ նվերի փաթեթների համար վերցրել եմ նաեւ այսպիսի կտորե դիմակներ, որոնք էլի շատ լավ կլինեն նվերի տուփերի մեջ, եւ ինքս ինձ համար գնել եմ այսպիսի, եկեք այսպես ցույց տամ, սրբիչներ։ Առաջին անգամը չի, որ վերցնում եմ, 910 605 մոխրագույնն է եւ վարդագույնի կոդը 910 603։ Ի դեպ, պահեստում առկա է, որակը շատ լավն է, փորձել եմ, սա արդեն երկրորդ թե երրորդ, խտությունը շատ լավն է, ինձ դուր է գալիս։ Խտություն ինքը բարակ է, բայց բավականին խիտ է, չգիտեմ, այստեղ խտությունը տոկոսներով գրված է, թե չէ, 100% բամբակ է, չափը 50-70։ Այնպես որ, այսպես երեխեք ջան, կարծես թե վերջ, հասցրեցի մեկ շնչով ձեզ համար նկարել իմ այս տարվա վերջին գնումները, չգիտեմ, էլի գնումներ կանեմ, բայց արդյոք կհասցնեմ նկարել, չգիտեմ, կփորձեմ հասցնել, իսկ եթե չէ, կհանդիպենք մյուս տարի նոր պատվերներով եւ նոր վիդեոներով։ Եթե էլ չհանդիպենք, բոլորիդ մաղթում եմ ուրախ տոներ եւ հիշեցնում եմ, որ բոլոր օգտակար հղումները, գրանցման, իմ կոնտակտները գտնվում են վիդեոյի ներքևում։ Դե ինչ, լավ եղեք, ուրախ տոներ եւ հաճելի օր բոլորիս։